Մասնագետ դառնալու համար բարձրագույն կրթությունն անհրաժեշտ պայման է, բայց ոչ բավարար։ Հաջողության բանաձևը միջազգային չափանիշներին համապատասխան կրթություն ստանալն է։ Մեր հանրապետության նաև շուրջ 30 երկրների երիտասարդներ, որպես ապագա երաշխիք, ընտրում են Երևանի Հայբույսակ համալսարանը։ Պատահական չէ, որ Հայբույսակ համալսարանն արժանացել է Եվրոպական հեղինակավոր կազմակերպության բարձր գնահատականին, ստանալով միջազգային ինստիտուցիոնալ հավատարմագիր։ Բժշկագիտության, տնտեսագիտության, իրավագիտության, դիզայնի, հումանիտար մասնագիտությունների, բարձրակարգ դասախոսական կազմի, այդ թվում արտերկրի մասնագետների, հարմարավետ ուսումնական մասնաշենքերի, արդիտեխնիկական միջոցներով հագեցված լսարանների, պրակտիկայի լավագույն բազաները Հայբուսակում են։ Այս ամենը կոչված են իրականացնել Հայբուսակ համալսարանի ուսանողների ամենահանդուգն ծրագրերը։ Այնքան կարևոր չէ, թե որտեղ եք դուք հիմա, շատ ավելի կարևոր է, թե ուր եք գնում։ Երևանի Հայբուսակ համալսարան։ Բարևհարգելի հեռուստադիտող, մոդուլ ծրագիրն է եթերում, այսօր մենք անդրադառնալու ենք մանկատան կատարվող առօրյայի մասին, մանկատան հետ կապված հարցեր ենք քննարկելու, նաև նրանց կրթական պրոցեսը ինչպես է ընթանում, մանկատանը բոլորիս էլ հետաքրքիր այդ երեխաները, ովքեր ընտանեկան խնամքից և հոգացությունից զուրկ են, իհարկե այնտեղ ստանում են բավականաչափ ուշադրություն և ջերմություն, բայց իրականում ինչպես է կազմակերպվում նրանց առօրյան, նրանց կրթական գործընթացը։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության աշխատանք և սոցիալական հարցերի նախարարության ենթակայության տակ հանդիսացող Մարի Զմիրլյանի անվան մանկատուն ՊՈԱԿ-ի նպատակը առանց ծնողական խնամքի մնացած հաշմանդամ երեխաների շուրջօրյա խնամքի ապահովումն է, և այս թեմայի հետ կապված տաղավար ենք հրավիրել զրուցելու Երևանի Մարի Զմիրլյանի անվան մանկատան տնօրենի պաշտոնակատար Տաթևիկ Մաթևոսյանին։ Բարև ձեզ, Տաթևիկ, շնորհակալ եմ, որ մեզ տաղավարում եք, և մեր հեռուստադիտողի հետ միասին մեզ հետաքրքիր է ձեր մանկատան հետ կապված տարատեսակ հարցերը, և դուք, կարծում եմ, դրանց կտաք սպառիչ պատասխաններ։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ այսպես, Տաթևիկ, ձեր մանկատունը իր հարկի տակ է վերցրել տարբեր հաշմանդամություն ունեցող այո երեխաների։ Բնականաբար, եթե նշվում է տարբեր, ուրեմն տարբեր մոտեցումներ այստեղ անհրաժեշտ են, տարբեր մանկավարժներ, նեղ մասնագետներ, արդյոք այդ բոլոր տիպի մանկավարժները ձեզ մոտ առկա են, և անհրաժեշտության դեպքում կրթական գործընթացը կարողանում եք ըստ այդմ կազմակերպել։ Այո, ինչպես նշեցիք, մանկատան մեծ մասը ունեն հատուկ կարիքներ, մանկատանը կան հատուկ մանկավարժներ, լոգոպեդներ, հոգեբաններ, սոցիալական մանկավարժներ, սոցիալական աշխատողներ, տիֆլոմանկավարժ, էրգոթերապիստներ, որոնք ամենօրյա աշխատանք են տանում երեխաների հետ։ Քանի երեխա եք այս պահին խնամում ձեզ մոտ? Այս պահին մանկատանը խնամվում են 115 շահառուներ։ Իսկ կա նրանց մեջ շատ թեթև խնդիր ունեցող երեխա, թե նկատելի են բոլորի թերությունները։ Մանկատունը հատուկ տիպի է, և մանկատանը հայտնվելու պարտադիր պայմաններից է, որ պիտի երեխան լինի խնդրով։ Այսինքն բոլորը ունեն խնդիրներ, ամեն մեկը իր չափով։ Հասկանալի է։ Կրթական գործընթացին անդրադառնանք, ինչպես է կազմակերպվում, արդյոք մանկատան ներսում գործում է դպրոց, արդյոք յուրա ամեն առավոտ սովորական երեխաների նման այդ երեխաներն էլ սկսում են իրենց օրը դասապրոցեսից։ Մանկատունը կրթություն ապահովում է այնքանով, ինչքանով մեր ընտանիքներում մենք բոլորս մեր երեխաներին։ Այսինքն ամեն օրվա ռեժիմով երեխաներին տանում ենք տարբեր հանրակրթական դպրոցներ, ինչպես նաև ունենք երեխաներ, ովքեր հաճախում են հատուկ դպրոցներ։ Իսկ ներսում մենք կրթությունն ապահովում ենք այնքանով, որ տնային դասապատրաստում ենք անում, այսինքն երեխաները դպրոց գնում են պատրաստ։ Նաև ունենք տնային ուսուցման ձև, որ ուսուցիչներն են մեզ մոտ այցելում։ Կան երեխաներ, ովքեր ի վիճակի չեն դպրոց հաճախելու, նրանց համար ուսուցիչներն են գալիս։ Ես կարծում եմ, սա կառույցներից ամենաբարդն է, դա իմ տեսակետն է, կազմակերպել այսպիսի կրթօջախի, այսպիսի նաև հաստատության առօրյան։ Ինչ են անում այդ երեխաները դասապրոցեսներից դուրս, ինչպես է կազմակերպում նրանց առօրյան, և արդյոք նրանք ինչ-որ գեղագիտական մշակութային խմբակներում ներգրավված են։ Իհարկե, չեք պատկերացնի, բայց շատ հագեցած օր են ապրում երեխաները, նույնիսկ շատ բաներ չենք հասցնում, որովհետև ժամանակը չի հերիքում։ Դպրոցից բացի հաճախում ենք
ոնց որ բոլորիս երեխաները, նաև իրենք էլ են հաճախում կինոներ, թատրոններ, համերգներ, թանգարաններ, զվարճանքի կենտրոններ, խանութներ առևտուր անելու, ոնց որ բոլորս գնում ենք, տենց էլ իրանք էլ, կա կարծրատի, որ մանկատան երեխաները ունեն սահմանափակումներ, այդ առումով ասեմ, որ սահմանափակումներ գրեթե չունենք։ Իսկ երաշտական կրթություն եւ այլն կարողանում եք ապահովել։ Ունենք երեխաներ, ովքեր հաճախում են երաշտական դպրոցներ, սակայն մենք ներսում ունենք երաշտության մասնագետ, պալի մասնագետ, ունենք վարսահարդար, ունենք դերձակ եւ երեխաները 14 տարեկանից հետո որպես մասնագիտական կողմնորոշում ներառված են այդ խմբակներում։ Նրանք ունեն ուշադրության, սիրո և ջերմության կարիք, անսահման բարի են ու մարդասեր։ Այդքան անհրաժեշտ սերն ու ջերմությունը նրանք ստանում են այստեղ, Մարի Իզմիլյանի անվան մանկատանը։ 2013 թվականից այն իր հարկի տակ է առել հատուկ կարիքներ ունեցող 0-18 տարեկան երեխաների։ Այսօր մանկատանն ապրում է 116 հատուկ կարիքներ ունեցող երեխա։ Հատուկ խնամքի կենտրոնում երեխաները մասնակցում են երգի, պարի, դասերի, սովորում են ձեռքի աշխատանք, կավագործություն, զարգացնում են կյանքում անհրաժեշտ որոշ հմտություններ։ Երկել սկսել եմ 13 տարեկանից, սիրողական մոտը ստացվել է և մինչև օրս շարունակել եմ երկել, ստեղծագործել ու երկել բոլորի համար գեղեցիկ երկեր։ Ու այսօր կատարելու եմ Ալեքսեյ Ամիրխանյանի ստեղծագործություններից «Սարերի եղնիկ» երգը։ Եկիզնից մի փախչիր սարերի եղնիկ, սիրուցըդ ընկել եմ լեռներ ու լեռնիկ, կարոտից ու նետը հանիր իմ սրտից, դե արին ազովարի քայլերը թեզիկ, կարոտից ու նետը հանիր իմ սրտից, դե արին ազովարի քո գալը բարի, Աղգուց է հերանամ քո սիրտը վարվի, դե արին ազովարի քո գալը բարի։ Մանկատան սաներն իրենց ընդունակություններին համապատասխան ստանում են մասնագիտական կրթություն, ձեռք են բերում անհրաժեշտ մասնագիտական հմտություններ և կարողություններ։ Ինկեր ձայնի հետ սովորում ենք ինքնուրույն լինել, ինքնուրույնություն։ Հիմա ինչ է սանում։ Կոճակ եմ կոճկում և արձակում։ Կավաթերապիայի սենյակ է սա, երեխաները այստեղ աշխատում են մեծ սիրով, գալիս են այստեղ, երբ որ մի փոքր ավելի ջղային են լինում, այդպես այստեղ կարող են իրենք հանգստանալ, լիցքաթափվել և շատ սիրով աշխատում են այստեղ։ Ստեղծում ենք գեղեցիկ իրեր։ Մանկատան ուսումնական խմբակում իրականացվում են սաների ուսումնադաս իրակչական աշխատանքները, առարկայական դասապրոցեսները։ Հիմնական նպատակն է սաների դասապատրաստման աջակցելը, ինքնուրույն սովորելու կարողությունների զարգացումը և ամրապնդումը, ստեղծագործական ունակությունների բացահայտումը։ Քանի որ բոլոր երեխաներն ունեն առողջական խնդիրներ, աղի թերապիայի սենյակում երեխաներն ամրապնդում են իրենց իմունային համակարգը և հանգստանում։ Կրոնիկ շնչառական հիվանդությունների համար շատ լավ արդյունք կստանանք, նաև աղային թերապիայի ժամանակ խնդանենք իմունիտետը, իհարկե նաև կօգտագործենք ռելաքս երաշտություն, որի ժամանակ վարկային խնդիրներով մեր երեխաների մոտ ավելի հանգիստ միջավայր կստեղծվի։
Մանկատան մասնագիտական խմբի կողմից տարբեր մեթոդներով իրականացվող բազմակողմանի աշխատանքներն ուղղված են երեխաների ֆիզիկական կարողությունների վերականգնմանը, ֆունկցիոնալ ինքնուրույնության բարելավմանն ու զարգացմանը։ Թեպետ այս երեխաները սովորաբար հեռու են իրենց ընտանիքներից, բայց Մարի Իզմիլյան մանկատան հոգատար աշխատակիցներն անում են ամեն բան, որ վերջիններիս փոխանցեն մայրական ջերմություն և հոգատարություն։ Հետաքրքիր է, թե ինչ է լինում այս երեխաների ճակատագիրը, հաստատությունը, չէ՞ որ դա ամեն դեպքում որոշակի ժամանակ է, այո, նրանց տրվում, որքան կարող են այդտեղ մնալ, մինչև որ տարիքը, և նաև անդրադառնանք, թե դրանից հետո ինչ է լինում նրանց ճակատագիրը, հետաքրքրվում եք արդյոք դուք։ Մանկատունը խնամում է 0-ից 18 տարեկան երեխաներին, դրանից հետո պիտի որ երեխան վերադառնա կամ կենսաբանական ընտանիք կամ ուրիշ նմանատիպ հաստատություն։ Այսինքն այդ ընթացքում, որ երեխան գտնվում է մանկատանը, նրանց ընտանիքի հետ եւ երեխայի աշխատանք է տարվում եւ հիմնական շեշտը դնում ենք նրա վրա, որ վերջի վերջո, այսինքն 18 տարին լրանալուն պես երեխան վերադառնա կենսաբանական ընտանիք։ Լինում են դեպքեր, որ շատ հաջողված է լինում աշխատանքը եւ լինում են դեպքեր, որ ոչ մի արդյունքի էլ չեն հասնում։ Դա ինչի է կապված, որ նույն աշխատանքն է տարվում։ Աշխատանքը նույնն է, բայց մարդիկ են տարբեր։ Տարբեր կերպ է դա տեղացնում, ասես, այո։ Հանձնողներ, ովքեր որ եկել են, հստակ ունեն, այսինքն իրանք ունեն իրանք հստակ կողմնորոշումը, որ մանկատանը պիտի երեխան մնա։ Ունեն ծնողներ, որ ինքն դրանով թոթափում են, ասես, բեռը, թե գտնում են, որ այդտեղ ավելի ճիշտ կկազմակերպվի երեխայի առօրյան։ Ուզում եմ հավատալ, որ գտնում եմ, որ ավելի ճիշտ կկազմակերպվի առօրյան։ Այսպիսի մի խոսքա, որ երեխան պետք է մեծանա ընտանիքում, այո, եւ այստեղ ամբողջական դաստիարակությունը զարգացումը հենց պետք է հիմնված լինի ընտանեկան խնամքի եւ հոգացության վրա։ Սակայն կան ընտանիքներ, որտեղ սարսափելի է ամեն ինչ եւ երևի թե այս առումով ավելի նախընտրելի է, որ երեխան այս կառույցում մեծանա։ Ինչպիսին է ձեր կարծիքը, արդյոք շատ հաճախ ձեր պոակը կարող է փոխարինել շատ ջերմ ընտանիքի։ Սկսեմ վերջից, ինչքան էլ որ ջերմ ենք, ինչքան էլ որ սիրում ենք, կարծում եմ ամեն երեխայի լավագույն շահը միևնույնն է ընտանեկան ընտանիքում ապրելն է, ընտանեկան ջերմությունն է։ Ինչքան էլ որ մենք փորձենք դա փոխարինել, միևնույնն է չենք կարող, բայց իրոք կան ընտանիքներ, որ ավելի լավ է երեխայի շահը այդտեղ դասվում, որ երեխան գտնվի մանկատանը, քանի որ ունի տանիք, ունի հագուստ, ունի սնունդ, ունի կրթության իրավունքը իր իրականացնելու բոլոր ձևերը, ստանում է ջերմություն, այսինքն երկու տարբերակն էլ կան։ Այո։ Եվ խոսենք նաև այս երեխաների հետագա ճակատագրից, արդյոք ավարտելով այս պոակը, այս հաստատությունը, երեխաները դուք նշեցիք, որ գնում են յուրաքանչյուր արդեն հասուն իր կյանքով, որ ոմանք վերադառնում են ընտանիքներ, ոմանք, չգիտես, ինչպես են սկսում շարունակել իրենց կյանքը եւ այլն, դուք երբևէ այդ հետադարձ կապը պահպանում եք երեխաների հետ, հետաքրքրվեք ում կյանքը ինչպես դասավորվեց, ինչպիսի հետագա զարգացումներ եղան նրանց մոտ։ Այո, հենց վերջերս ասելով 6 ամիս առաջ ունեինք աղջիկ, ում 18 տարին լրացավ եւ նա վերադարձավ կենսաբանական ընտանիք։ Շատ հաճախ զանգում ենք, խոսում ենք, նույնիսկ տնայց ենք ունեցել, տեսնենք թե ինչպես է այժմ նա ապրում, ադապտացիայի մասին է խոսքը։ Այո, բավականին լավ է։ Տաթևիկ, եւ քանի որ այնուամենայնիվ այդ երեխաները ընտանիքի հետ նույնպես կապի մեջ են, եթե ոմանք ոչ, ապա մեծ մասը հաստատ կապի մեջ է ընտանիքի հետ եւ երեխայի սոցիալականացման հարցում, ադապտացիայի հարցում, ինչ որ աշխատանքներ տարվում է ձեր կողմից, ձեր հաստատության կողմից։ Այո, իհարկե, դրա համար շատ մեծ թիմի աշխատում հոգեբանների եւ սոցիալական աշխատողների, ովքեր աշխատում են թե երեխայի, թե ընտանիքի, մոր, հոր, քրոջ, եղբոր հետ։ Նախադեպել ենք ունեցել, երբ որ ընտանիքի հետ երեխան շատ վատ հարաբերությունների մեջ էր, անթատ մեղադրում էր ընտանիքին, թե ինչի ընտանիքի մյուս զավակները տանն են, ինքը մանկատանն է, ինչով է ինքը պակաս։ Տևական աշխատանքից հետո հիմա հասել ենք այն փուլին, որ երեխան չի մեղադրում։ Ինչ խնդիր ուներ այդ երեխան։ Հենաշարժողական խնդիր ունի երեխան, հիմա հասել ենք այն փուլին, որ երեխան չի մեղադրում ընտանիքին, հարմարվել է իր կարգավիճակին, գտնում է, որ հոգեբանները են աշխատում։ Այո, հոգեբանները, սոցաշխատողները, նաև նրանք աշխատել են մոր հետ, մայրն էլ ուներ մի քիչ այլ կարծիք, որ այդ տիպի երեխան չի կարա տանը խնամվի։
Երևիտե դժվարություններից խուսափել այստեղ կարելի է փաստարկ վերել որպես։ Իհարկե, մեծ մասամբ ծնողները նշում են, որ սոցիալական վիճակից ելնելով են երեխաներին վերում։ Լինում են դեպքեր, երբ որ աշխատելուց հետո հասնում ենք նրան, որ միայն սոցիալականը չէ, նաև ծնողը պատրաստ չէ երեխային ընդունել։ Ընթացքում աշխատանքի համոզում ենք, որ ծնողը պատրաստ էր, ուղղակի պետք է նրան ուղղորդել։ Բայց խոստովանենք, որ շատ դժվար է, չէ՞, այդպիսի պարտավորություն վերցնել ողջ կյանքի համար։ Այլ երկրներում ինչպիսին է փորձը, պետությունը հոգում է այս կարգի երեխաների կամ արդեն որպես պատանի, որպես հասումար դարձած հոգսը որևէ կերպ աջակցում է, թե դա միևնույնը մնում է ծնողի վրա։ Եթե մանկատանն է կամ հաստատություն ունի, պետությունն է անում։ Եթե ծնողի վրա է, հիմա շատ ծրագրեր ունի պետությունը, մեր պետությունը ծրագրեր ունի, որ օգնում են ընտանիքներին։ Եվ նաև մանկատան հետ կապված հետաքրքիր ինչ խնդիրներ ունեք այսօր, կան խնդիրներ, որոնք առկախ են, լուծված են, եւ դա շատ խոչընդոտում է այդ երեխաների հետ տարվող աշխատանքներում։ Այս պահին գլոբալ խնդիր երևի չունենք, որովհետև պետությունը բավականին ուշադրություն է դարձնում, նախարարության կողմից միշտ գտնվում են երեխաները ուշադրության կենտրոնում, նաև կինոթատրոններ, թատրոններ, ժամանցի կենտրոններ այցելելն էլ է թույլ տալիս մտածել, որ հասարակությունն էլ կամաց փորձում է այլ աչքերով նայել թե մանկատան և թե հաշվանդամություն ունեցող երեխաներին։ Մանր մունր խնդիրներ կան, որոնք ժամանակի ընթացքում լուծվում են։ Նաև խոսենք պարտադիր ուսուցման մասին, Տաթևիկ, այ ինչպիսի ներառական կրթության այս ֆոնին դուք նույնպես դրանում ներգրաված եք, այո, այդ երեխաները պարտադիր պետք է անցնեն ուսումնական բոլոր փուլերը, թեկուզ մինչև ավագ դպրոց նշենք, թե դա նախընտրության հարց է, հաշվի առնելով տվյալ երեխայի հաշմանդամության աստիճանը կամ նախասիրությունը, չգիտեմ։ Չէ, բոլոր երեխաները, ինչպես նշեցիք, պարտուսի մեջ են, այսինքն առաջի դասարանից մինչև 12-րդ դասարան երեխաները պիտի հաճախեն հանրակրթական, թե հատուկ դպրոցներ, դա կապ չունի։ Հնարավոր է նաև, ես արդեն նշեցի, որ տնային ուսուցման եղանակով դա լինի, ծրագիրը պարտադիր պետք է հարմարեցված լինի երեխայի կարիքին, զարգացմանը, դպրոցներում էլ բավականին աշխատանք է տարվում, դպրոցի մասնագետները համագործակցում են մեր մասնագետների հետ, ինչպես որ երեխայի հետ, ինչպես վարվեն, ինչպես անհատական մոտեցում ցուցաբերեն, որ երեխան էլ իրեն դպրոցում վատ չզգա, դասարանի երեխաներն էլ լավ ընդունեն, համագործակցությունը ստացվում է։ Նախկինում դա մի քիչ դպրոցում չլսված, չտեսնված երևույթ էր, թեպետ ներառական կրթությունը միշտ էլ փորձել են, այո, այսպես դարձնել կրթության անբաժանելի մաս։ Ինչ եք կարծում, այդ նորմալ հանրակրթական դպրոց հաճախելիս ինչպես են հիմնականում ձեր դիտարկում, ինչպիսին է, ինչպես են ընդունվում այդ երեխաները։ Ստատիստիկայի համար ասեմ, որ 2021-22 թվականներին դպրոց հաճախող երեխաների թիվը կտրուկ ավելացել է, այս պահին դպրոց են հաճախում 92 երեխա, 19-20 թվականներին 17 են եղել, այդ թվերը տեսեք ինչ մեծ աճ ունեն, դա ցույց է տալիս, որ այսինքն հասարակությունը, դպրոցը, ծնողները, երեխաները, բոլորը քիչ թե շատ արդեն պատրաստ են ընդունել թե մանկատան, նորից կրկնեմ, եթե հաշմանդամություն ունեցող երեխաներին, որը որ շատ ողջունելի ու շատ դրական։ Համառային արձակուրդները ինչպես են կազմակերպվում այս սաների։ Համառային արձակուրդները բավականին հագեցած, հենց այս տարի ամռանը երեխաների մեծ թիվ եղել է Սևանում ճամբար 15-օրյա, եղել ենք Ծաղկաձորում ճամբար 3-օրյա, դրանում մեզ օգնում են մեր բարերար ընկերները, ֆիզիկական անձինք եւ նաեւ հիմնադրամները, ում հետ համագործակցում ենք։ Ահա, որ հիմնադրամների հետ եք համագործակցում, եթե ցանկանաք, նրանց կարող եք այս պահին նաև շնորհակալություն հայտնել այս կարևոր գործում ներգրավվելու համար։ Հիմնականը օգնում է Իզմիլյան հիմնադրամը, եւ անհատ բարերարներ։ Հեշտ է գտնել այդ բարերարներին, այդ մարդկանց հետաքրքրում է այս ոլորտը։ Այդքան էլ չէ, ժամանակին ավելի են հետաքրքրված եղել, քան հիմա, երևի հիմա ելնելով երկրի վիճակից, չեմ կարող ոչ մի բանի հետ կապել ինչի հետ, բայց ժամանակին ավելի շատ են եղել։ Տաթևիկ, ունեցել եք սան, որը ավարտելով վերջա մանկատան, այսպես ասած տարիքը, երբ լրացել է, լքել է մանկատունը, հետագայում հարցրել է անհավանական մեծ հաջողությունների և վերադարձրել է շնորհակալությունը ձեր հաստատությանը։ Այդքան էլ երկար տարիների փորձ չունեմ մանկատանը,
դեռ ոչ, բայց հույս ունեմ, որ կլինեն, որտեւ շատ լավ երեխաներ ունենք, որ իրոք կհասնեն շատ բաների։ Ինչ խորհուրդ կտաք այն ծնողներին, ովքեր հաշմանդամության տարբեր աստիճաններ ունեցող երեխաներ են մեծացնում, ինչպես վարվել նրանց հետ, որն այդ գաղտնիքը, որպես մանկավարժ, որպես նաև այս երեխաների հետ աշխատանքը համակարգող, ինչ խորհուրդ ունեք նրանց? Խորհուրդ տալը մի քիչ շատ երևի ամպագորգոր կլինի, որովհետև խորհուրդ տալուց բոլորը շատ լավ ենք, բայց ամեն մեկս պիտի պատկերացնենք, թե այդ իրավիճակում մենք ոնց կլինեինք։ Երևի սերն էլ ա քիչ այդ պարագայում, ֆինանսն էլ ա քիչ։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, տաղավարմի իմ զրուցակիցներ, Երևանի Մարիզ Մյուրլյանի անվան մանկատան տնօրենի պաշտոնակատար Տաթևիկ Մաթևոսյանը։ Դե իսկ ես նույնպես շնորհավորում եմ 23 թվականի նորամուտը բոլոր այս երեխաների, նրանց ընտանիքների մոդուլ ծրագրի անունից, մեր ողջ կոլեկտիվի անունից, և մաղթում եմ, որ կրթական գործընթացի մասին խոսելիս գրեթե բացառվեն տխուր էջերը, ուղղակի այդ երեխաները գտնեն իրենց տեղը այս կյանքում, հարթվի նրանց խնդիրները և հրաշք կատարվի նրանցից յուրաքանչյուրի մոտ։ Այսքան այսօրվա համար, եղեք առողջ, եղեք լավատես, իսկ մենք կհանդիպենք։